Ես Վան Սողոմոնյանն եմ, նկարիչ եմ։ Ես Սիվանյան Վրաստանում, Թիֆլիսում, հոյակապ ընտանիքում մայրս շատ լավ աստղագործություն էր անում։ Երևի ինքն է տվել ինձ արվեստի գեղեցկությունը, սերը։ Ես փոքր ժամանակից մտածում էի նկարիչ լինեի։ Ընդունվեցի Թիֆլիսի նկարչական ուսումնարան։ Ես շատ սիրեցի թատրոն ձևորել։ Վրաստանի թատրոններում ես ձևորում էի, փոքր բեմադրություն էի անում։ Միակ ես զգացի, որ պիտի ես երկրից գնամ, իմ երկիրը սպասում է։ Ես եկա Հայաստանում, ընդունեցի գեղարվեստական ինստիտուտ։ Ես շատ էի հետաքրքրվում ամեն ձևի արվեստից։ Ես զգացի, որ թատրոնը ձևորել շատ հետաքրքիր բան է, մենակ ինձ պետք էր ավելի մեծ դիապազոն։ Մետաղով եմ զբաղվում, մետաղի չիկակ եք ունեմ, Կոմիտասի կերպարներ, հիմա այդ գործը Կոմիտաս թանգարանումն է։ Մեզ առաջարկեցին Գլաձորի համալսարան առաջվա դուսը պատը ձևավորել, կավը վառած, բարձր ռելիեֆով խանդակա, 80 քառակուսի մետր։ Ինձ հրավիրեցին Սուդանում, Խարտումում, մայրաքաղաքը Սուդանի, Եղեռնի արձանը դնել, այնտեղ եկեղեցի կա հայկական, եկեցի հայաթում նա դրված, մարմարով ու բրոնզա է։ Ես առաջին մրցանակը ստացա Իտալիայում, Ֆայենսա քաղաքում, Խեցե գործների մրցանակը առաջին տեղը եկալա 60 երկրի հիմով։ Ես մասնակցում էի տարբեր ցուցահանդեսների, դա շատ մեծ բան էր։ Ու Իտալիայի թանգարանում այսօր կարելի է ենալ գործս դրված։ Պատկերասրահում ունեմ գործեր, կեսը քանդակա, կեսը գեղանկարչություն է։ Մեծ քանդակներ Սարդարաբադի թանգարանում 15 հատ ունեմ, ժամանակից թանգարանում ունեմ գործեր, արտասահմանում շատ ունեմ գործեր, թանգարաններում ունեմ գործեր Գերմանիայում, որ մենք 30 տարի այնտեղ աշխատում էինք, վերջերս ԵԿԱԿԱԴԵ-ից, Վիզբադեն քաղաքում, նկարիչների միությունը Գերմանիայի, տեղ տվեցին մի հատ, որ ես այնտեղ ժամանակավոր ապրեմ, համաշխատեմ։ Հասրեցի գործեր անել, հետևի կտարել էի, այդտեղ ցուցահանդես բացեցինք մեր գործերը, Գաբրիելան Նոնայի գործերը, Ղազանչյան Գագոյի գործը և Սողոմոնյանի գործը։ Այդտեղ ես կարճ ժամանակում ստացա արվեստանոց, դրա նկարիչների միություն անդամ։ Թեմաները տարբեր են, ազատ արել եմ, ինչու ինձ ուզում ա, ես նկարել եմ քաղաք իմ մտածելակերպով, կերպարներ են, մեր կյանքն ա իմ մտածելակերպով, ես չեմ պատկերացնում իմ կյանքը առանց արվեստի, արվեստը իմ կյանքն ա, երկրորդ կյանքն ա, արվեստը ինձ հիմա սրբությունն ա, ու դա մեջ ես չեմ ուզում խարդեմ ոչ ոքիդ, ոչ էլ թողնում եմ այնտեղ մարդկա։ Արվեստագետ պիտի մաքուր լինի, չմտածի կոչումի մասին, պիտի մտածի, որ հետքերա թողնալու իր ասածը, իր արածը, այդ հետքերը շատ կարևոր է, միշտ առաջինը լինենք, եկեք, մենք չգորոզանանք, ասենք, որ մենք կանք, մենք ամենահին ազգն ենք։ Մենք պիտի շարունակենք այդ պաշտպանենք, ինչ որ մեր սերունդը թողել է հետքերը, ու հետքերը աշխարհով մեկ լիքն է։ Մեր արվեստը, մեր մտածելակերպը ուրիշը վեկանում է, շարունակում է, մենք չենք շարունակում, մենք գնում ենք սխալ ճանապարհով մեկ-մեկ, այդ ճանապարհը պիտի սխալ չլինի։